This is Voice of Armenia from Los Angeles. Եթերում Հայաստանի ձայնն է Los Angeles-ից. Երևանն է խոսում։ Բարև ձեզ, հարգելի ռադիո լսողներ։ Դուք լսում եք Հայաստանի ձայնը Լոս Անջելեսից։ Ես Բարեգամ Ղուկասյանն եմ, առաջարկում եմ ծանոթանալ նոյեմբերի 26-ի հայաստանյան եւ արտասահմանյան լրատվական ժապավենների կարևոր նորություններին։ Նախ համարոտ, թե ինչ ենք լսելու առաջիկա եթերաժամի ընթացքում։ Դեմոկրատները Թրամփի իմպիչմենթի հարցով զեկույցը կոնգրես կուղարկեն։ Նրանք պնդում են Թրամփի հանցավորության վիթխարի քանակությամբ ապացույցներ ունեն։ Ցեղասպանությունից մեկ դար անց Թուրքիան ընկալվում է Հայաստանի անվտանգության հնարավոր սպառնալիք Փաշինյանի հարցազրույցը իտալական թերթին։ Գևորգ Կոստանյանը մարտի 1-ի գործով ներգրավվել է որպես մեղադրյալ։ Նրան առաջարկվել է 48 ժամվա ընթացքում ներկայանալ ՀԿՑ։ Դիակիզումը մեր ավանդույթին ոչ հարիր, հոգևորականը հույս ունի, որ ժողովուրդը կպահի ավանդույթը։ Քանի դեռ Հենոն խաղում են, ապիտի լինի հավաքականի ավակը։ Սարգիս Հովսեփյանը հայկական ֆուտբոլում տիրող իրավիճակի մասին եւ ոչ միայն։ Կիմանանք նաեւ, թե ինչ են գրել օրվա հայաստանյան թերթերը։ Այս ամենի մասին եւ ոչ միայն այժմ առավել հանգամանորեն։ Եվ այսպես դեմոկրատական կուսակցության ներկայացուցիչները մտադիր են իրավաբանական կոմիտե ուղարկել Դոնալդ Թրամփի իմպիչմենթի շրջանակներում մարված հետաքննության զեկույցը, հաղորդում է Reuters-ը։ Զեկույցը կուղարկվի այն բանից հետո, երբ կոնգրեսը հաջորդ չափած Վաշինգտոն կվերադառնա։ Ներկայացուցիչների պալատի հետախուզության հարցերով կոմիտեի նախագահ Ադամ Շիֆը հայտարարել է, որ զեկույցի ուսումնասիրումը չի կարելի հետաձգել ազգի եւ ընտրությունների անվտանգությունը պաշտպանելու անհրաժեշտությունից ելնելով։ Նա տեղեկացրել է, որ իրենք հույս ունեն հաշվետվությունը ներկայացնել գոհաբանության օրվա տոնակատարությունից շատ չանցած։ Միևնույն ժամանակ նա ասել է, որ օրենսդիրները չեն ցանկանում Միացյալ Նահանգների վարչակազմին թույլ տալ ձգձգել ընթացակարգը դատավեճերի միջոցով։ Շիֆը նաև հանդես է եկել հետաքննություն անցկացնող գործընկերների պաշտպանությամբ, հայտարարելով, որ նրանք հայտնաբերել են Թրամփի հանցավորության վիթխարի քանակությամբ ապացույցներ, չնայած Սպիտակ տան կողմից արված խոչընդոտներին։ Միացյալ Նահանգների նախագահը հանդիսավոր արարողությամբ պարգևատրել է Քոնան անունով հերոս Շանը, որն օգնել է սպանել Իսլամական պետությունը հաբեկչական խմբավորման պարագլուխ Աբու Բաքր ալ-Բաղդադիին։ Ինչպես փոխանցում է Daily Mail-ը, պաշտոնական պարգևատրումը տեղի է ունեցել Սպիտակ տանը Վարդերի այգում, որտեղ ներկա են եղել առաջին տիկին Մելանիա Թրամփը և ԱՄՆ փոխնախագահ Մայք Պենսը։ Նշված է, որ կենդանին նոր է վերադարձել Վաշինգտոն միջին արևելքում կատարած առաքելությունից հետո, որտեղ Միացյալ Նահանգները դեռ շարունակում է պայքարել Իսլամական պետությունը հաբեկչական խմբավորման դեմ։ Քոնանի մասին պատմությունը հայտնի էր դարձել, երբ Սպիտակ տունը և Պենտագոնի աշխատակիցները տեղեկացրել էին, թե ինչպես էր կենդանին վիրավորվել, օգնություն ցույց տալով ուժայիններին Իսլամական պետության պարագլխի տապալման ուղված արշավում։ Իդեպ ասեմ, որ ամերիկացի զինվորականները Սիրիայի հյուսիսում վերսկսել են հակաահաբեկչական առաքելությունն Իսլամական պետությունը հաբեկչական խմբավորման դեմ։ Ինչպես հայտնում է New York Times-ը, նոյեմբերի 22-ին ամերիկացի զինվորականները միավորվել են հարյուրավոր քուրդ ուժայինների հետ դերձորում Իսլամական պետության գրոհայինների վերացման ուղված լայնածավալ առաքելություն իրականացնելու համար։ Միացյալ Նահանգների զինված ուժերի կենտրոնական հրամանատարության ղեկավար գեներալ Քեննեթ Մաքենզին հայտնել է, որ առաջիկա օրերին արշավի տեմպը աճելու է։ Հայաստանին մտահոգում է Սիրիայի տարածք թուրքական ներխուժումը։ Նիկոլ Փաշինյանը իտալական Կորիեր դելա Սերրա թերթի հետ հարցազրույցում նշել է, որ Հայաստանը դատապարտել է այն և կարծում է, որ միջազգային հանրությունը պետք է քայլեր ձեռնարկի, որպեսզի այսօր Սիրիայում գտնվող թուրքական ուժերը հետ տարվեն թուրքական տարածք։
Խոսելով Սիրիայում պատերազմական գործողությունների հետևանքով ի հայտ եկած փախստականների խնդրի մասին, Նիկոլ Փաշինյանը նշել է, որ Հայաստանն այս ընթացքում 20,000 սիրիացի փախստական է ընդունել։ Սիրիացի փախստականներին օգնության ձեռք մեկնելը մեզ համար բարոյական առաքելության նման մի բան է։ Սիրիան երկիր է, որին պետք է օգնել։ Մեզ համար սա նախ եւ առաջ հումանիտար օգնության հարց է, նշել է Հայաստանի վարչապետը։ Հարցին, թե ինչու է սիրիացիներին օգնելը հայերի համար բարոյական առաքելության նման բան համարվում, Նիկոլ Փաշինյանը նշել է, որ Օսմանյան կայսրության ժամանակաշրջանում սիրիացի ժողովուրդը բազմաթիվ հայերի է փրկել կայսրության ռազմական ուժերից։ Իդեպ, պատասխանելով արդեն Անկարայի հետ դիվանագիտական հարաբերությունների մասին հարցին, Հայաստանի կառավարության ղեկավարը կրկին հայտարարել է, որ Հայաստանը պատրաստ է վերահաստատել դիվանագիտական հարաբերությունները Թուրքիայի հետ առանց որևէ նախապայմանի։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը մենք չենք համարում Թուրքիայի հետ մեր հարաբերությունների համար նախապայման։ Այդ ճանաչումը շատ կարևոր գործընթաց է, որն անհրաժեշտ է ոչ թե իրենց հետ մեր հարաբերությունների, այլ ցեղասպանությունների գլոբալ կանխարգելման համար, նշել է վարչապետը։ Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի կողմից հայոց ցեղասպանության ճանաչմանը, նաև նշելով, որ այն շատ կարևոր քայլ է։ Նա ընդգծել է, որ այն կօգնի կանխել հնարավոր հետագա ցեղասպանությունները։ Դժբախտաբար ցեղասպանությունից ավելի քան 1 դար անցել Թուրքիան հայերի կողմից դեռևս ընկալվում է որպես մեր անվտանգության համար հնարավոր սպառնալիք։ Մոտ 30 տարի է արդեն, ինչ մեր սահմանը փակ է թուրքական կողմից, ոչ թե մեր կողմից, հայկական կողմից այն բաց է, ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանյան միուսնորությունները։ Ազգային ժողովի հանրապետական խմբակցության նախկին պատգամավոր, նախկին գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանը մարտի 1-ի գործով ներգրավել է որպես մեղադրյալ։ Նրան առաջարկվել է 48 ժամվա ընթացքում ներկայանալ վարույթն իրականացնող մարմնին մեղադրանք առաջադրելու համար։ Հայկական ժամանակին ասել է հատուկ քնչական ծառայության մամուլի քարտուղար Մարինա Օհանջանյանը։ Հատուկ քնչական ծառայությունը, սակայն, այլ մանրամասներ չի հայտնում։ Սեպտեմբերի 26-ին ՀԿՑ-ն հայտնել էր, որ Կոստանյանը մարտի 1-ի գործով կանչվել է հատուկ քնչական։ Կոստանյանն ասել էր, որ գտնվում է արտերկրում եւ 15-ից 20 օրվա ընթացքում կվերադառնա։ Դրանից հետո հատուկ քնչականի պետ Սասուն Խաչատրյանը հայտարարել էր, որ Կոստանյանը խոստացել է նոյեմբերի սկզբին ներկայանալ հատուկ քնչական ծառայություն, սակայն այդպես էլ չի ներկայացել։ Ամուլսարում հանք չի կարող բացվել։ Նյուսեմի հետ զրույցում ասել է Սասնացրեր համահայկական կուսակցության անդամ Վարուժան Ավետիսյանը, համոզմունք հայտնելով, որ նման բան չի լինի։ Ավետիսյանը նշել է, որ եթե այնուամենայնիվ շահագործելու որոշում կայացվի, այդ որոշումը կձախողվի։ Լսենք նրան։ Ամուլսարում հանք չի կարող բացվել։ Ամուլսարը Հայաստանի ջրահավաք ավազանի պորտի վրա է նստած, եւ բնականաբար, եթե նման բան լինի, չի լինելու, մենք համոզված ենք, եթե լինի, Հայաստանի ամբողջ ջրային համակարգը կարող է թունավորվել, ոչ մեկը չի կարող ասել, այսօր կթունավորվի, վաղ կթունավորվի եւ հավերժորեն կթունավորվի, այսինքն Հայաստանի տարածքի մեծ մասը այսօրվա Հայաստանի կդառնա բնակության համար անպիտան, թունավոր անապատ կդառնա, ոչ մի կերպ չի կարելի թույլ տալ, որ այդ հանքը շահագործվի։ Չկա որևէ շահ, որ հնարավոր լինի, եթե խոսում են այսօր հավասարակշռված շահի տեսակետից, սա այնպիսի գերակա շահ է, հայրենիքի, ազգի, ապագայի շահն է, որևէ բանով չի կարելի կշռել։ Տնտեսական որևէ շահ չի կարող սրա հետ համեմատվել, անհամեմատելի։ Այսինքն, եթե ամեն դեպքում որոշում կայացի, որ պետք է շահագործվի, պայքարի եք, միանալու եք ջերմությունը, ապա այդ որոշումը կձախողվի եւ բնականաբար ասեն առաջ կբերի որոշում կայացնողի հարցի լուծման հարց։ Կարծում եմ, որ այսօրվա իշխանությունները պետք է հասկանան սա, մենք հորդորում ենք, միշտ էլ հորդորել ենք, որ հասկանան հարցի դրամաչափը, կարևորությունը եւ ձեռնպահ մնան նման էքսպերիմենտներից։ Մեկ լուր եւս, դիակիզումը մեր ավանդույթին հարիր չէ։ Կարծում ենք, ժողովուրդը կպահի իր ավանդույթը եւ այդ օրենքը իրականում հազիվ թե ամբողջապես կիրառվի։ Թերթեմի հետ զրույցում ասել է Արարատյան հայրապետական թեմի Սուրբ Սարգիս եկեղեցու խորհրդակատար Տեր Եսայի քահանա Արթենյանը, անդրադառնալով 2020-ին Հայաստանում 2 դիակիզարան կառուցելուն։ Դիակիզման հետ կապված եկեղեցին ունի իր դիրքորոշումը։ Մեր ավանդույթին այդ դիակիզումը հարիր չէ, բայց օրենքն ընդունված է, բնական է, որ դիակիզարանների վերջով պետք է սարքվեին։ Մենք կարծում ենք, որ ժողովուրդը կպահի իր ավանդույթը, եւ այդ օրենքը իրականում դժվար թե ամբողջապես կիրառվի։ Հենց միայն այն պատճառով, որ ժողովուրդն ունի իր ավանդույթը եւ կպահի այն, ասել է Տեր Եսայի քահանա Արթենյանը։
Հիշեցնենք, դեռևս 2006 թվականի փետրվարի 27-ին ընդունվել էր հուղարկավորությունների կազմակերպման և գերեզմանատների ու դիակիզարանների շահագործման մասին օրենքը։ 3. Բնակչության հատուկ սպասարկում կազմակերպության տնօրեն Արման Իսկանդարյանը Pan Armenian Net-ի հետ զրույցում ասել էր, որ 2020 թվականին Հայաստանում միանգամից 2 դիակիզարան կբացվի։ Մարդիկ պետք է ընտրության հնարավորություն ունենան։ Կարևոր չէ, թե ինչպիսին է այս հարցում եկեղեցու կամ որոշ քաղաքացիների մոտեցումը, հայտարարել էր Արման Իսկանդարյանը։ Եվ մի քանի պարբերություն օրվա հայաստանյան թերթերից։ Եվ այսպես իրատես թերթը գրել է ազգային անվտանգության ծառայության նախկին պետ Արթուր Վանեցյանն ակտիվ քաղաքական գործընթացների մեջ է, փնտրում ու հավաքագրում է քաղաքական անբասիր կենսագրություն ունեցող գործիչների, որոնք գրեթե առնչություն չունեն նախկինների, բացարձակ աղերս էլ չունեն նաև ներկաների հետ։ Համենայն դեպս այս չափորոշիչներն է Վանեցյանը կարևորում, բայց թե որտեղից պետք է բեղի այդպիսի մարդկանց, դժվար է պատկերացնել։ Իսկ եթե հաշվի էլ առնենք նրա նախկին աշխատավայրը, որտեղ բոլոր քաղաքական գործիչներին հետևում էին անտեսանելի աչքն ու ականջը, պարզվում է, Վանեցյանը մեծ ընտրություն չունի։ Սակայն իրատեսի տեղեկություններով Վանեցյանի քաղաքական գործունեության մեկնարկը շատ լուրջ նախապատրաստվում է։ Աշխատում են բոլոր ուղություններով, և տեղեկատվական, և թիմային, և քարոշչական, գրում է իրատեսը։ Ժամանակում էլ կարդում ենք. Դեկտեմբերի 3-ին մեկնարկելիք ազգային ժողովի հերթական նստաշրջանի ժամանակ կարող է քննարկվել դատավորներին նախատեսված տարիքից շուտ թոշակի ուղարկելու կառավարության նախագիծը։ Շատերի պնդմամբ այդ նախագիծը խնդիրներ ունի սահմանադրականության հետ և չի բացառվում, որ ընդդիմությունը ձայների 1/5-ով դիմի սահմանադրական դատարան, վիճարկելով այս նախագծի սահմանադրականությունը։ Եվ եթե ՍԴ-ն հիմնավորի նախագծի հակասահմանադրական լինելը, դրանով մի կողմից կխայտառակվի իշխանությունը, մյուս կողմից կկանխի օրենքի ընդունումից օգտվել ցանկացողներին, գրում է թերթը։ Փաստ թերթը գրել է. Շտապ տարածել կոչով գրառումները Facebook-ում նորություն չեն, սակայն ուշագրավ է, որ 3 նման գրառում է կատարել վարչապետ Նիկոլ Փաշինյանը, տեքստը սկսելով «Խնդրում եմ հնարավորինս շատ տարածել կոչով»։ Խոսքն ավտոմեքենաների հնամաշ թափքերը, կմախքները որպես մետաղի ջարդոն հանձնելու կոնկրետ կազմակերպության հասցեների մասին է։ Այն, որ մեքենաների հնամաշ թափքերն իսկապես պատուհաս են դարձել և դրանցից պետք է ազատվել, որևէ տարակույս չկա։ Հարցն այն է, թե որքանով է մետաղի թափոնի հանձնման հասցեները Facebook-ում տարածելը երկրի վարչապետի գործը։ Հարց է բարձրացնում պարբերականը, պատահական չհամարելով, որ այս գրառման ներքո բազմաթիվ օգտատերեր կատակում էին։ Իսկ լավ անտիֆրիզ որտեղ կա, չէիք ասի։ Իսկ շիշ որտեղ հանձնենք, պարոն վարչապետ։ Ես դու գործի չես, և այլն։ Շատերն էլ նկատում էին, որ անիմաստ է պաշտոնյաների աշխատավարձը բարձրացնել, պարգևավճարներ տալ, եթե բոլորի գործերը միևնույնն է վարչապետն է անելու։ Իդեպ փաստն ուշագրավ է համարում, որ այսօրվա իշխանությունները ընդդիմադիր ժամանակ այս նույն կազմակերպությանը մեղադրում էին մոնոպոլիայի մեջ և կապում Սերժ Սարգսյանի անվան հետ։ Նույն պարբերականին ուշագրավ մանրամասներ են հայտնի դարձել Հայաստան այցելած ադրբեջանցի լրագրողների որոշ, այսպես ասած, էքսկուրսիաների հետ կապված։ Փաստի ստացած տեղեկություններով Հայաստանի իշխանությունները հնարավորություն են ընձեռել ադրբեջանցի 2 լրագրողի մուտ գործել արտակարգ իրավիճակների նախարարություն և այնտեղ ծանոթանալ նախարարության կազմում գործող ճգնաժամային կառավարման կենտրոնի աշխատանքների հետ։ Ավելին, թերթի աղբյուրի փոխանցմամբ նրանք մուտք են գործել նաև այն շենքում գտնվող պահեստային ճգնաժամային կառավարման կենտրոն։ Թերթը նշում է, որ սա մի կառույց է, որը ստեղծված է պատերազմական կամ ֆորս մաժորային իրավիճակներում պատշաճ կառավարում իրականացնելու համար։ Տեղեկությունը ճշտելու համար պարբերականը զանգահարել է արտակարգ իրավիճակների նախարարություն։ Այստեղ չեն հերքել տեղեկությունը, սակայն խնդրել են մանրամասների համար դիմել արտգործնախարարություն։ Արտգործնախարարության խոսնակ Աննա Նաղդալյանը փաստի հետ զրույցում հաստատել է տեղեկությունը, նշելով, որ այն ճգնաժամային կառավարման կենտրոն է այցելել ադրբեջանցի 3 լրագրող։ Ժողովուրդ օրաթերթի հետաքննությունը պարզել է, որ Սերժ Սարգսյանի մերձավորը համարվող Ռուսաստանում կալանավորված հանրապետական նախկին պատգամավոր Լևոն Սարգսյանին, ալրաղացի Լյովիկին, Հայաստանի իրավապահներին չեն հանձնի։ Հայ իրավապահները, ըստ օրաթերթի աղբյուրի, մտահոգ են, չեն բացառում, որ Սարգսյանն էլ Ռուսաստանի Դաշնության քաղաքացի կլինի, որովհետև ավելի քան 8 տարի նա այդ երկրում է ապրում։
Բայց բանակցությունները նրան Հայաստան բերելու շուրջ շարունակվում են։ 2008-ի Մաքսային կոմիտեի նախկին պետ Արմեն Ավետիսյանի առանձնատան վրա ավազակային հարձակման պատվիրատուն ըստ իրավապահների հենց ադրաղացի լոբիկն է եղել, ինչը ըստ ժողովուրդ օրաթերթի տեղեկությունների հաստատվել է հենց հանցավոր խմբի պարագլուխներ Ա. Կարապետյանի, Կոշիկի Արայի և Նոր Նորքի ոստիկանության բաժնի պետի նախկին տեղակալ Արմեն Նիկողոսյանի ու մյուս անդամների ազգային անվտանգության ծառայությունում տված գրավոր ցուցմունքներով։ Պարզվում է, Արմեն Ավետիսյանի առանձնատան մանրամասն գծագիրը ձեռք են բերել վերջինիս մոտ աշխատած և առանձնատանը քաջատեղյակ Սուրեն Ղազարյանից, որն ի դեպ ալրաղացի լովիկի փեսանը և չի ընդունում մեղադրանքը, գրում է թերթը։ Եվ կրկին անդրադարձ հայկական ֆուտբոլին։ Հայաստանի ազգային հավաքականի տղաներին բավական է քննադատել։ Պարտությունների համար բոլորս ենք մեղավոր։ Սրա մասին թերթեմի հետ զրույցում ասել է ֆուտբոլի ազգային հավաքականի նախկին ավագ, նախկին մարզիչ Սարգիս Հովսեփյանը։ Նրա խոսքով քննադատությունը պետք է արդյունավետ լինի։ Լսենք Հովսեփյանին։ Եթե հենց այնպես քննադատում ես ֆուտբոլիստին եւ շատ վատ բարերով, շատ վատ խոսքերով, ցանկացած մարդ թեկուզ ոչ թե միայն սպորտսմեն ֆուտբոլիստ, այդ քննադատությունը չի ընդունում։ Իսկ եթե տեղին ես քննադատում, ֆուտբոլիստն ընդունում, նայում, կարդում, հասկանում է, որ ճիշտ քննադատությունն է։ Իսկ մեր մոտ ժողովուրդը սովորում է, որ ահավոր խոսքերով, ահավոր հայհոյանքներով քննադատություն, որը որ ես գտնում եմ շատ սխալ է, որովհետև այդ տղաներն են մեկը խաղալու մեր հավաքականում, նրանք շատ լավ տղաներ են, լինում այդպես, ցանկացած հավաքական պարտվել է խոշոր հաշվով, դա կլինի Բրազիլիան, դա կլինի Ռուսաստանը, Պորտուգալիան, ցանկացած հավաքական պարտվել այդ հաշվով, քննադատություն պետք է, բայց ունի չափ ու սահման այդ քննադատությունը։ Գտնում եմ, որ արդեն բավական է մեր ֆուտբոլիստներին քննադատել, ինձ թվում է բոլորս ենք մեղավոր, ոչ թե միայն մեր ֆուտբոլիստները, անենցած 10 օր հիմա միայն ֆուտբոլիստներին են քննադատում, բայց դե ոնց որ ասում են, ամբողջ շատ համակարգն է մեղավոր, որ այդպեսի հաշիվ ստացվեց, իսկ մենք ամեն ինչը մոռացել ենք, թիրախ ենք եկել մենակ ֆուտբոլիստներին, նրանց քարկոցում ենք։ Հարցին, թե ինչպես է վերաբերվում Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահ Վանեցյանի հրաժարականին և հնարավոր համարում է արդյոք, որ սպորտն ու քաղաքականությունը տարանջատված լինեն, Հովսեփյանն ասել է. հնարավոր չէ, սպորտն ամենամեծ քաղաքականությունն է։ Սպորտը ինձ դա մեծ քաղաքականություն է։ Սպորտի միջոցով մեծ քաղաքականություններ են իրականացում պետությունները, իրանց խնդիրներն են լուծում, ճանաչում են ստանում։ Չէ, որ Օլիմպիադայի մրցումներ գոյություն, աշխարհի, Եվրոպայի խաղեր եւ դրոշը բարձրացում է ինչ-որ մի հաղթող սպորտսմենի համար, բոլորը նայում են, հասկանում են, ուզում են, ով որը չգիտի, նայումա տենումա որ երկրից է, ում դրոշնա, եւ այդպես ճանաչում են ստանում եւ խնդիրներ են բարձրացվում, այնպես որ չի կարա առանձնանալ քաղաքականությունը եւ սպորտը, դա բացառվում է։ Դե իսկ դիտարկմանը, թե վարչապետի խորհրդական Մեսրոպ Առաքելյանը օրինակ խոսել է ավակի փոփոխության մասին և, ինչպես գիտենք, Սարգիս Հովսեփյանն է այդ թևկապը փոխանցել Մխիթարյանին և հարցին, թե ինչ կարծիք ունի այդ ամենի վերաբերյալ, Հովսեփյանը ասել է. Ամենեկի կարծիք ունի, բայց ես այդպես չեմ համարում, որովհետև հենոն թե որպես ֆուտբոլիստ, թե որպես կենցաղում ցուսատեվ, որ նա պետք է լինի մեր ավակը, ազգային հավաքականի, քանի նա խաղում է ֆուտբոլ, նա պետք է լինի մեր ազգային հավաքականի ավակը, որովհետև մարդ իր անցած ֆուտբոլային կյանքով ցուսատալի ինչ բարձունքների է հասել, հա, որը որ ոչ մեկ հայկական ֆուտբոլիստներից չի հասել, ու չգիտեմ, կլինի դա թե չլինի, բոլորը գիտենք, որ նա գավաթների UEFA-ի գավաթն է հաղթել, նաև գոլ է խփել, դա շատ մեծ ֆուտբոլիստի համար շատ մեծ հաջողություն է, որը որ ոչ մեկը չեն կարողացել հասնենք այդ դրան։ Հիմա մեր հենուն հասել է դրան, դա մեր համար պարծանք է, և մնացած ուրիշ ֆուտբոլիստներն ինչ-որ չափով չափանիշ է, որ ինչին պետք է նրանք հասնեն ֆուտբոլիստ որպես։ Դրա համար ես գտնում եմ, որ չի կարելի այդպես ասել, չնայած կարծիք այն թվում է, որ հենոն ուշադրություն չի դարձնի այդ կարծիքի, որտեղ ոչ պրոֆեսիոնալ կարծիք է, էմոցիաների արտահայտություն ավարտի, որպես պրոֆեսիոնալ ֆուտբոլիստ ու նախկին ֆուտբոլիստ մարզիչ ես նորից եմ կրկնում, որ հենոն մեր ավակն է, նա շատ լավ ավակ է և շատ լավ մարդ է։ Եվ վերջին լուրը, Մոսկվայում 94 տարեկան հասակում մահացել է խորհրդային լեգենդար հետախույզ Գոհար Վարդանյանը, որը դարձել է Թեհրան 43 ֆիլմի գլխավոր հերոսուհու նախատիպը։ 1986-ի դեկտեմբերին Գոհար Վարդանյանն անցել է վաստակած թոշակի, ավելի քան 30 տարվա օպերատիվ և ընդհանուր առմամբ 47 տարվա աշխատանքային փորձ ունենալով։ Թոշակի անցնելուց հետո էլ շարունակել է մեծ աշխատանք կատարել երիտասարդ աշխատակիցների կրթման հարցում։
Նրա վաստակը հայրենիքի առաջ ընդգծվել է կարմիր դրոշի հայրենական պատերազմի երկրորդ աստիճանի և այլ շքանշաններով, նշել է Ռուսաստանի արտաքին հետախուզության ծառայության մամուլի խոսնակ Սերգեյ Իվանովը։ Գոհար Վարդանյանը ծնվել է 1926-ի հունվարի 25-ին Գյումրիում, 30-ականներին նրա ընտանիքը տեղափոխվել է Իրան, 16 տարեկանում նա ընդգրկվել է իր ապագա ամուսին և կողմնակից Գևորգ Վարդանյանի հակաֆաշիստական խմբում։ 1943-ին այդ խմբի կազմում մասնակցել է Թեհրանի համաժողովի անվտանգության ապահովման արշավին։ 1951-ին Վարդանյանները տեղափոխվել են ԽՍՀՄ, ամուսինը Գևորգ Վարդանյանը մահացել էր 2012 թվականին։ Հարգելի ռադիոլսողներ, առայժմ այսքանը, շարունակեք հետևել մեր աշխատանքին, կարճատև դադարից հետո, լրատվությանը ծանոթացեք արդեն իմ գործընկեր Կարեն Ղազարյանի օգնությամբ։Երևանն է խոսում, բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, Հայաստանի ձայնը Լոս Անջելեսից շարունակում է եթերը, խոսափողի մոտ Կարեն Ղազարյանն է, առաջարկում եմ նախ ծանոթանալ առաջիկա րոպեներին ներկայացվելիք թեմաներից մի քանիսին համառոտ։ Թուրքիայի զինված ուժերը նախորդին իրականացրել են ռուսական արտադրության S-400 հակաօդային պաշտպանության համակարգերի առաջին փորձարկումները։ Իրանը և ՄԱԳԱՏԵ-ն 4 նախագիծ են համաձայնեցրել միջուկային էներգետիկայի ոլորտում։ Հայաստանի միջազգային պահուստները գտնվում են պատմականորեն ամենաբարձր մակարդակի վրա, վստահեցրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Կգործեն ըստ օրենքի, հատուկ քննչական ծառայության պետը նախկին դատախազ Գևոր Կոստանյանի նկատմամբ հետախուզում հայտարարելու մասին։ Սիրելի ունկնդիրներ, այժմ ներկայացված և մի շարք այլ թեմաների մասին առավել հանգամանորեն։ Իրանը և ՄԱԳԱՏԵ-ն 4 նախագիծ են համաձայնեցրել միջուկային էներգետիկայի ոլորտում, հայտնում է ԻՌՆԱ պետական գործակալությունը, վկայակոչելով Վիեննայի միջազգային կազմակերպություններում Իրանի մշտական ներկայացուցիչ Քազեմ Ղարիբ Աբադիին, տեղեկացնում է Արմենպրեսը։ Ավելի քան 1 միլիոն եվրո արժողությամբ այս նախագիծը, որոնց ֆինանսավորումը կիրականացվի ՄԱԳԱՏԵ-ի կողմից, վերաբերում են տարբեր ոլորտների, հայտարարել է Աբադին։ Նա նշել է, որ նախագծերն ընդգրկում են անվտանգության ապահովման, հետազոտական միջուկային ռեակտորների առաջմղման, միջուկային վառելիքի բնագավառում կադրային ներուժի հետ աշխատանքի, միջուկային թափոնների օդտահանման ոլորտները։ Մշտական ներկայացուցիչը նաև հավելել է, որ էներգետիկական կայանների և ուռուցքային հիվանդությունների կանխման ոլորտում 2 նախագծեր ՄԱԳԱՏԵ-ի հետ արդեն ընթացքի մեջ են, դրանք կշարունակվեն 2020 և 2021 թվականներին, հաղորդել է ՌԻԱ Նովոստին։ Թուրքիայի զինված ուժերը նախորդին իրականացրել են ռուսական արտադրության S-400 հակաօդային պաշտպանության համակարգերի առաջին փորձարկումները։ Թուրքական ռազմաօդային ուժերի F-16 օդանավերն այսօր թռիչքներ են կատարել մայրաքաղաք Անկարայի օդային տարածքում, ստուգելու, թե որքանով արդյունավետ է աշխատում Ռուսաստանից ստացված S-400 համակարգերի առաջին դիվիզիոնը։ Անկարայի նահանգապետարանը հանդես է եկել հատուկ հայտարարությամբ, զգուշացնելով մայրաքաղաքի բնակիչներին, որ ռազմական օդանավերը թռիչքներն իրականացնելու են նաև ցածր բարձրության վրա։ Թուրքիան չի շարունակում ռազմական գործողությունները Սիրիայի հյուսիսում։ Reuters լրատվական գործակալությանն այս մասին տեղեկացրել է Թուրքիայի անվտանգության ուժերին մոտ կանգնած անանուն աղբյուրը։ Թուրքիան ամբողջությամբ հավատարիմ է Ռուսաստանի և ԱՄՆ-ի հետ Սիրիայի հյուսիսարևելքում տիրող կացության շուրջ ձեռք բերված պայմանավորվածություններին և չի շարունակում ռազմական հարձակումը, նշել է Reuters-ի աղբյուրը։ Ավելի վաղ թուրքական իշխանությունները պնդում էին, որ Մոսկվան և Վաշինգտոնը չեն կատարում Անկարայի հետ ձեռք բերված պայմանավորվածությունները, չցանկանալով քրդական ուժերն ամբողջությամբ դուրս բերել թուրք-սիրիական սահմանի երկայնքով ստեղծված անվտանգության գոտուց։ Վրացական երազանք ժողովրդավարական Վրաստան կառավարող կուսակցությունը 2020 թվականին չի փոխի խորհրդարանական ընտրությունների համակարգը, բայց որպես զիջում իր թեկնածուներին չի առաջադրի առանձին մեծամասնական ընտրատարածքներում։
Մենք որոշում ընդունեցինք մեր թեկնածուների ինչ առաջադրել այն մեծամասնական ընտրատարածքներում, որտեղ բացի ազգային շարժման երկու հիմնական ճյուղավորումներից և նրանց լրացումներից ընդդիմության ցանկացած ներկայացուցիչ, ցանկացած անկախ թեկնածու հաղթելու իրական շանս կունենա, հայտարարել է Կալաձեն խորհրդարանական մեծամասնության նիստից հետո։ Նրա խոսքով վրացական երազանքի նախաձեռնությունը կնպաստի բազմակարծությանը խորհրդարանում։ Վրացական ընդդիմությանը իշխանությունների զիջումը չի գոհացնում, բողոքի գործողությունները հարևան երկրում շարունակվում են։ Նոյեմբերի 25-ին Թբիլիսի Ռուստավերի պողոտայում զանգվածային հանրահավաքի մասնակցել է ժողովրդական շարժում միասնական Վրաստան ընդդիմադիր կուսակցությունը Նինո Բուրջանաձեի գլխավորությամբ։ Ըստ Բուրջանաձեի, իշխանությունը պետք է հասկանա, որ թեև ընդդիմությունը սադրանքների չի դիմում, հնարավորինս փորձում է դուրս չգալ խաղաղացույցի շրջանակներից, ինչը չի նշանակում, թե իրենք մտադիր են նահանջել։ Վրաց ընդդիմադիրները շարունակում են պահանջել նոր խորհրդարանական ընտրություններ անցկացնել համամասնական ընտրակարգով։ Զանգվածային ցույցերը Վրաստանում կրկին վերսկսվել են, Թբիլիսիում ցուցարարներն արգելափակել են նախագահ Սալոմե Զուրաբիշվիլիին ռեստորաններից մեկում, երկրի առաջնորդը չի կարողացել այնտեղից դուրս գալ մոտ 1 ժամ։ Լրագրողները ռեստորանում նկատել են պետության ղեկավարին, որը գտնվել է զանգվածային ցույցերի վայրից 100 մետր հեռավորության վրա։ Մոտ 15 ակտիվիստներ սուլել են, ոմանք համառորեն խնդրել են անձնակազմին բացել հաստատության դռները։ Զուրաբիշվիլի ընտրիքը դիտվել է որպես երկրում տիրող քաղաքական ճգնաժամի հանդեպ հետաքրքրության բացակայություն։ Նախագահին կարողացել են ռեստորանից դուրս բերել ոստիկանները, ովքեր հետ են մղել ակտիվիստներին և նախագահին մոտեցրել մեքենային։ Թուրքիայի սահմանադրական դատարանը վճռել է, որ հայկական ծագումով հայտնի քանդակագործ Մեհմեդ Աքսոյի կարծիքներ արտահայտելու ազատությունը խախտվել է։ Աքսոյը Հայաստանի հետ սահմանի մոտ Կարսում տեղադրված մարդկայնության հուշարձանի հեղինակն է։ Այն բանից հետո, երբ նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը քանդակն անվանել էր «Այլանդակ» և «Նողկալի» կոչ անելով հանել այն և դրա տեղում այգի կառուցել, այն ապամոնտաժել էին։ Երկրի գերագույն դատարանը կարգադրել էր 20,000 լիրայի 3,483 դոլար փոխհատուցում վճարել քանդակագործին նրա ստեղծագործությունը քանդելու համար, հայտնում է ահվալը։ Աքսոյը բողոք էր ներկայացրել Թուրքիայի սահմանադրական դատարան, հղում կատարելով կարծիք հայտնելու իր ազատության սահմանափակմանը։ Երկու շաբթի օրը դատարանը որոշել է, որ իշխանություններն անտեսել են կարծիքների արտահայտման ազատությանը վերաբերող սահմանադրական դրույթները։ Վճիռը կայացվել է թուրքական դատարանի 2015 թվականի այն որոշման համապատասխան, որ Էրդողանը պետք է 4,000 դոլար վճարի Աքսոյին որպես փոխհատուցում։ Հարգելի ունկնդիրներ, թողարկումը շարունակում ենք ներհայաստանյան անցուդարձերի մասին լրատվությամբ։ Մարդու իրավունքների պաշտպանի հաստատության գործնեության 15-ամյակի արդիվ ազգային ժողովի նիստերի դահլիճում այսօր տեղի է ունեցել միջազգային համաժողով, որին մասնակցելու համար մարդու իրավունքների պաշտպանի հրավերով Հայաստան են ժամանել ավելի քան 30 երկրների օմբուդսմաններ, ավելի քան 20 միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Համաժողովում ելույթ է ունեցել նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Մարդու իրավունքների պաշտպանությունը այն կարևորագույն գերնպատակներից մեկն է, որը ժամանակակից աշխարհում կարող է ունենալ ժողովրդավարական կառավարությունը, ժողովրդավարական հասարակությունը և ժողովրդավարական երկիրը։ 15 տարի առաջ, երբ հիմնադրվեց մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը, այդ ինստիտուտի վերաբերյալ կային որոշակի հորետեսական գնահատականներ, թե ինչպիսի ազդեցություն կունենա այն Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանության գործում, բայց կարող ենք արձանագրել, որ այդ ինստիտուտը Հայաստանի Հանրապետությունում կայացել է և անուրանալի նպաստ է ունեցել Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանության գործում։ <Sess->
Հայաստանի միջազգային պահուստները գտնվում են պատմականորեն ամենաբարձր մակարդակի վրա, նման գրառում է արել վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր Facebook-յան էջում։ Մեկ տարում Հայաստանի միջազգային պահուստները աճել են 386 միլիոն դոլարով և հիմա գտնվում են պատմականորեն ամենաբարձր մակարդակի վրա։ Միջազգային պահուստները ֆինանսական և մակրոտնտեսական կարևոր գործ ունեն։ Նաև այսպիսի իրավիճակի շնորհիվ է Հայաստանի տնտեսական վարկանիշը շարունակաբար աճում, գրել է վարչապետը։ Երևանի ավականու լույս խմբակցության անդամներն այսօր հայտարարությամբ են հանդես եկել կապված մայրաքաղաքի հնգամյա զարգացման ծրագրում առկա բաց թողումների հետ։ Երևանի հիմնախնդիրները դուրս են մնացել հնգամյա զարգացման ծրագրից, կա նաև օրենքի խախտում, հայտարարել է լույս խմբակցությունից Դավիթ Խաժակյանը։ Հիմա 1 տարի անց բերում են փոփոխություն, բայց չեն նախատեսում, եւ ես համոզված եմ, որ չեն նայել այս կետերը, հետեւյալ մասնությունները։ Եվ ասում է հետևյալը, համայնքի զարգացման հնգամյա ծրագրի իրականացման վերաբերյալ համայնքի ղեկավարի ներկայացած հաշվետվությունից հետո 1 ամսվա ընթացքում հնգամյա զարգացման ծրագրում փոփոխություններ կամ լրացումներ կարող են իրականացվել համայնքի ղեկավարի համայնքի հնգամյա զարգացման ծրագրում ավականում ներկայացվելուց հետո։ Եվ նայում ենք, թե ինչ է ասում Երևանի տիմորենքը, ասում է, որ Երևանի զարգացման ծրագրի իրականացման խոչընդոտ հանգամանքների իհայտ գալու դեպքում քաղաքապետը կարող է նախաձեռնել Երևանի զարգացման ծրագրում փոփոխությունների կատարում։ Հիմա մենք հասկանում ենք, որ այս մասով որևէ խոչընդոտ, որ կարող էր լինել, չկա, եւ չի պահպանվել տեղական ինքնակառավարման մասին օրենքի 82-րդ հոդվածի մատնանշած սկետը, որով քաղաքապետը կարող է փոփոխել հնգամյա զարգացման ծրագիրը, բացառապես այն դեպքում, երբ ներկայացնում է հաշվետվություն եւ ասում, որ ես ունեմ օբյեկտիվ խնդիր և չեմ կարողանում այդ կետերը իրականացնել։ Ինչու է քաղաքային իշխանությունը գաղտնի պահում Սամվել Ալեքսանյանի նվիրած 2 տասնյակ կամազները։ Հստակ է, որ գործարար Սամվել Ալեքսանյանը կամազներ է նվիրել Երևանի քաղաքապետարանին, դրանց քանակը, սակայն, պարզ չէ։ Լրագրողների հետ զրույցում այսօր հայտնել է Երևանի ավականու լույս խմբակցության ղեկավար Դավիթ Խաժակյանը, հույս հայտնելով, որ Ալեքսանյանի քաղաքական անցյալը չհիշող քաղաքային իշխանություններն այդ առումով պարզաբանումներ կներկայացնեն։ Այն ուժը, որը յուրաքանչյուր նոր բեռնատարը նկարում և տարածում է, այսօր չի հայտնում, այդ մեքենաներն ումից են ստացվել և ինչի դիմաց, եթե ամիսներ շարունակ այս ինֆորմացիան պահել են, ես այստեղ խնդիր եմ տեսնում, շեշտել է Խաժակյանը։ Ինձ ապշեցնում է այն հանգամանքը, որ այն խմբակցությունը, այն ուժը, որը յուրաքանչյուր հաջորդ եկած բեռնատար մեքենան նկարում և Facebook-ում տարածում էր, այսօր չի ցանկանում առադառնալ այդ հարցին, թե ի վերջո այդ 2 եւ ավել տասնյակ մեքենաները ումից են նվեր ստացել եւ ինչի դիմաց։ Եթե իրենք նախապես հայտարարեին, որ ասենք Alex Holding ընկերությունը ցանկանում է իրենց նվերը անել, ես կհասկանայի, հրապարակային կլներ, թափանցիկ կլներ, տեսանելի կլներ, բայց եթե ամիսներ շարունակ իրենք դա պահել են, ես այստեղ հստակ խնդիր եմ տեսնում։ Խմբակցության մեկ այլ անդամ Անի Խաչատրյանն էլ նշել է, որ շուրջ 2 տասնյակ մեքենաների նվիրատվության գործընթացն իրականացվել է գաղտնի, իրենք տարբեր մարդկանցից են իմացել այդ մասին։ Հիշում եք, թե Վարդանյանների այգին, թե Երևան հիմնադրամից եկող, Երևան հիմնադրամներից մեկող եկող գույքը Երևանին, որը ընդամենը շախմատի ժամացույցներ էին մի քանի հատ, եղավ ավականու որոշում եւ ավականին նվերը ընդունեց։ Այգու օրինակը նորից վառ օրինակ, եւ այս նվերը ոչ մի կերպ ավականու խմբակցությունների հետ նույնիսկ չի քննարկվել, պետք է նաեւ ավականին ընդուներ նվերը։ Ամբողջությամբ գաղտնի մենք իմացել ենք մասնավոր տարբեր տեղերից, ավականու անդամների հետ խոսալով, նաեւ հրապարակային մեկնաբանություններում խոսելով, այնտեղ սկսել են արդեն քիչ-քիչ մեզ իմքայլը խմբակցության ավականից, այո, կա մեկը, մենք գիտենք մեկը, մյուսը մեն ես գիտեմ երկուսը, սենց ինչ որ խոսակցություններ։ Մենք չենք իմացել, հանրությունը չի իմացել, ինչու՞ է, հա, կարևորությունը ավականու նիստ գալու
նվերի, որովհետև այդ նվերը կարող է մի Ռոբերտ Քոչարյանը օրինակ, հա, ասեմ մարտի 1-ի գործից վրծնելու համար նվեր է տալի, ինչի դիմաց է նվեր տալի, եւ արդյոք հասարակությունն ուզում է այդ մարտուց ընդունել նվեր Երևանին նույնիսկ քրիտիկական ժամանակ, դրա համար թափանցիկությունը նոր իշխանության համար կարևոր է։ Ես կարծում եմ, որ իրենք հասկանում են, որ դա խնդիր է, եւ այսքան ժամանակ գաղտնի պահելը, ես կարծում եմ, որ պայմանավորված է նաեւ որոշակի հանգամանքներով փոխադարձ ըմբռնում, այսօր համացանցում տեղեկացություն հայտնվեց, որ Դավթաշենում մի մեծ կառուցապատում է իրականացվել, որի դիմաց խնդրել են կամ ակնկալել են այդ նվերը, այս տեղեկությունները բոլորը պետք է պարզաբանվեն, ակնկալում ենք, որ հստակ քանակ-արքանակ մեզ պետք է ներկայացվի, թե որտեղից ինչքան նվեր է ստացվել, բայց ես կասկածում եմ, որ նույնիսկ իմ քայլի ավականում մեր գործընկերները շատերը դրանից տեղյակ չէին, որովհետև երբ հարցնում ենք, ասում են, դե նվեր ենք ստացել Չինաստանի դեսպանությունից, այն պարագայում, որ դա ընդհանրապես մեկ մեքենա է, դուք հաշվետվություն ներկայացրեք, թե մյուս մեքենաները ունի՞ց եք նվեր ստացել, եւ ինչու՞ չեք վերում այն ավականու օրական, որ նվերը ընդունեն։ Ինչու՞ է խնդիրը գաղտնիության, դրանում է ամբողջ խնդիրը։ Գաղտնի նվերներ քաղաքապետարանը որևէ մեկից չի ընդունել, այսպես է հակադարձել Լուիս խմբակցության ներկայացուցիչներին Երևանի քաղաքապետի մամուլի խոսնակ Հակոբ Կարապետյանը։ Գաղտնի նվերներ քաղաքապետարանը որևէ մեկից չի ընդունել, գործարար Սամվել Ալեքսանյանից առավել եւս այդ տեղեկատվությունը հերքում եմ լրագրողների հետ զրույցում, ասել է Երևանի քաղաքապետի մամուլի խոսնակը։ Հակոբ Կարապետյանի խոսքով, եթե անգամ որևէ գործարար ցանկանում է նվիրատվություն անել մայրաքաղաքին, դրա դիմաց նրան որևէ արտոնություն չի տրվում։ Գաղտնի նվերներ քաղաքապետարանը որևէ մեկից չի ընդունել, իսկ Սամվել Ալեքսանյանից առհասարակ նվեր չի ընդունել, ես դա հերքում եմ։ Այդ տեղեկությունը իրականությանը չի համապատասխանում։ Եթե պարոն Ալեքսանյանը ապագայում կամ որևէ գործարար Երևան քաղաքում գործունեություն ծավալող կամ ոչ Երևանում կորոշի օժանդակել քաղաքային տնտեսությանը, ինչ որ նվեր մատուցել, քաղաքը միայն շնորհակալ կլինի դրանից, եւ բիզնեսի սոցիալական պատասխանատվության ինստիտուտը ՄԱԿ-ի հրճակագրով ընդունված միջազգային հայտնի եւ լայնորեն կիրառելի պրակտիկա է, եւ քաղաքային գործող իշխանությունը ողջունում է դա։ Այսինքն, եթե բիզնեսը վստահում է քաղաքային իշխանությանը, եթե անհատը կամ կազմակերպությունը ուզում է իր համայնքին, իր քաղաքին, իր երկրին նպաստ բերել, հա, այդ նվիրատվությամբ, ուրեմն քաղաքը դա ընդունում է։ Ուզում եմ շեշտել, որ քաղաքը դրա փոխարեն որևէ պարտավորություն կամ որևէ արտոնություն բիզնեսին չի տրամադրում կոնկրետ տվյալ դեպքում, Երևանի մասին է խոսքը եւ ընդհանրապես։ Հարցերից մեկը, թե ինչու ավականու որոշում չի եղել, Երևանում տեղական ինքնակառավարման մասին օրենքը սահմանում է հստակ այն դեպքերը, երբ պարտադիր է ավականու որոշումը, կարող ենք ծանոթանալ օրենքի այդ դրույթին, եւ ոչ բոլոր դեպքերում է, որ այդ դրույթը այդտեղ իմպերատիվ պահանջ կա ավականու որոշմամբ։ Մյուս հարցադրումը, թե ինչու հանրությունը մինչև այս տեղյակ չէր եւ այդտեղ, հա, ինչ որ խնդրահարույց պահել են տեսնում մեր գործընկերները, շատ ներողություն, ըստ պարոն Խաժակյանի, ըստ Լույս խմբակցության մեր գործընկերները շատ պարզունակ սուտ կլիներ քաղաքային իշխանության կողմից հայտարարել, որ քաղաքը ձեռք է բերել 50 աղպատար մեքենա, իսկ գնման գործընթացները ասում են, որ չգիտեմ, մոտ 34-35-ի մասին է խոսքը, հասկանալի է, որ այնտեղ կա նվիրատվություն, որի մասին իդեպ նաև մենք խոսել ենք։ Ինչու մանրամասն չենք խոսել, թե որ ընկերությունը քանի մեքենա, որում մենք խոսում ենք աղպատարների մասին, բայց դա ոչ միայն աղպատարներ են, դա շին տեխնիկա է, դա ձնամաքրող տեխնիկա է, դա ոչ միայն տեխնիկա է, առհասարակ այլև շատ դեպքերում բնակ մակեր է, ինչ-որ ծառայություններ, հանրային այգիների, հանրային տարածքների բարեկարգում եւ այլն եւ այլն։ Այսինքն եկեք չկենտրոնանանք միայն աղպատար մեքենաների եւ առավել եւս կամազների վրա։ Ազգային ժողովում այսօր լրագրողները հատուկ քնչական ծառայության պետ Սասուն Խաչատրյանից հետաքրքրվել են, նախկին դատախազ Գևորգ Կոստանյանի նկատմամբ հետախուզում են հայտարարելու, Սասուն Խաչատրյանն էլ պատասխանել է՝ կգործենք ըստ օրենքի։ Դիտարկմանը, թե Կոստանյանն ասել է, երբ դասերն ավարտի, կգա, հատուկ քնչական ծառայության պետն արձագանքել է, անձը մեղադրյալ ներգրավում է այն ժամանակ, երբ վարույթն իրականացնող մարմինը բավարար է համարում ապացույցների համակցությունը անձին որպես մեղադրյալ ներգրավելու համար։
Կոստանդին ասում որ չի կարող հասցնել գալ, դուր ամեն ինչ խնդրեմ չեք տեսնում։ Դուք իրատեսական եք համարում 48 ժամվա մեջ Մոսկվայից գալ Երևան։ Բայց նա ասում է արհեստականություն կա սրա մեջ, որովհետև ինքը ձեզ արդեն հայտնի է։ Ես չեմ կարող մեկնաբանել պարոն Կոստանյանի ասասները, ես ընդամենը դուք ինձանից հարցում եք 48 ժամվա մեջ իրատեսական է Մոսկվայից հասնել Երևան, ես էլ այդ հարցը ձեզ եմ տալիս։ Եթե չկա, ինչ է լինելու։ Հետախոսում եք հայտարարելու։ Խափանման միջոցով։ Ախր պատասխանեցի ես հարցը, դուք նույն հարցը մի քանի անգամ տալիս եք։ Կոստանյանն ասել է դասերից կանախտեն դրա կարող է դասեր ավարտել։ Որպես մեծագրավ ներգրավում է անձանց ժամանակ, երբ որ բարոսիականությունը բավարար է համարում առանց ապացույցի, որպես մեծագրավ։ Այդ համակցությունը որ պատմում է, որ քաղաքը բավարար է, այդ քանի որ հիացումն է դա, որ մարդիկ գնում են, նոր ասենք իրենք ներգրավում են գործում ինչ-որ կարգավորում։ Եկեք այդպես չասենք, հա, ում թերացումն է կամ թերացումը չէ։ Հարգելի ունկնդիրներ, այսքանն այս պահի դրությամբ, մի փոխեք հաճախականությունը, դուք լսում եք Հայաստանի ձայնը Լոս Անջելեսից, կարճատև դադարից հետո եթերը կշարունակի Արթուր Սահակյանը։ This is Voice of Armenia from Los Angeles. Եթերում Հայաստանի ձայնն է Լոս Անջելեսից։